Բարև ձեզ, ես Սարգիսն եմ։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ իրականությունն ավտոպահեստամասերի շուկայում։ Արեստավորները բաժանվում են երկու խմբի. Բարեխիղճ Բարեխիղճովիչ, ովքեր բարեխիղճորեն կատարում են իրենց աշխատանքը, և Խափեմ Ձախեմիչ, ովքեր անգամ չինական պահեստամասերը վաճառում են օրիգինալի փոխարեն և ասում, որ տեր են կանգնում։ Արդյունքում նրանք շատ փող են աշխատում, իսկ դուք մնում եք խաբված։ Արաք Առաքում։ Մենք աշխատում ենք պաշտոնական ներկայացուցիչների հետ և Առաքում պահեստամասեր ցանկացած վայր հաշված րոպեների ընթացքում միմիայն խանութի վաճարկի գնով։ Արաք Առաքում։ Խնայեք ձեր ժամանակը և նյարդերը։ Մենք հավատում ենք ազատությանը, որտեղ չկա ոչ մի սահմանափակում։ Աշխարհ, որտեղ ընտրությունը քոնն է։ Մենք վստահ ենք, որ յուրաքանչյուրին տալիս ենք հնարավորություն ընտրել իր սմարտֆոնը։ Մենք Blue-ն ենք և փոխում ենք խաղի կանոնները դեպի ընտրության ազատություն։ Online Radio. Gândacu!
հոգով դուրս արի փորձից եկանան։ Ենում ես մեջքին նստածը։ Պապի ջան։ Որեն այս եթե իր կարը գնաց, որտե պտի գան։ Ուրեմն մի քիչ ճիշտ կանգ։ Das gesehen?
Давай! Браво! Браво!
Ամոն! Ամո ապրապուտկա! Չչն ես են զնդակը! Արտուր! Սա էլի բայց է դրանից ելնելու թե չէ։ Հիմնականում սրեդնի օբշի մեջ է։ Ահա, այդպես։ Երաջան, ո՞վ։ Եթե դերում ես փրամոյա, հեակամին դուց ես գալի։ Ես գալի եմ։ Ուտի, ի՞նչի չէ։ Սա դի կոբրայա։ Ռի, թրեկա։ Լասավորի գոր։ Տրնում եք, ոբա, ինչի ծախ։ Ամո դիրքը։ Հերո։ Բրավո! Բրավո! Էլի! Ինտեք է! Գոլ է! Բրդում այդի կորպուս, ա? Սովոր են կարտում։ Ենց կորպուս, ա լինում։ Համայ, դիտի, դուտի, դուտի։ Հետկարի, կիսա ձենք մհետ։ Արտուր եգրոր գնդակ։ Հե համո։ Ոբա! Ոբա! Ադա բրնի, ադա։ Ամո! Դրի է դինդակները։ Պապիկյան! Ամո իննախ ես գալի խանգարում։ Բարը! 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 Բարը
Դեմը! Դեմը! Արդեն փոք! Դեմը! Արդար! Արդունը! Արդեն միստուն! Արի, արի, ուստեր! Ուգո! Ստացրել ես մոսի! Եթել ավելի է! Ստացրա, կյաժո! Հակարակ, ներազանց Էդգար, բրավո, կոմպակ, հեղացանք առակ, առաջ հեղացանք, հեղացանք, հեկավ, այնգիստ, բաչիս, բաչիս, բաչ, էրիկ, եպոս ընդակ տեսքոմը, արի ներս որձրենք տանք, գնաց են դեղ կանգնել ես բայ։ Չստեմ եսի։ Չա, չա։ Արի ներ։ Բոբա, ինք արդեն տեսար հարակա, խելացի պաշպանք։ Համո, իկի ձախ, գնա ձախ, մեր առանց պոլ ենք խանում։ Արդում։ Բոբա, մեր խաղաց Արդուլ առաջ, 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 պապիկ է ներս, պապիկ է ներս ու կորը, առակտու մհելը, այստե մհելը պետք է չկանում, դուքի բազիքով պաս առաջ կնա, մենք տարածություն ենք կործն ուստե, բրավո, Ապրի կպի ում ես տայում։ Հետկար եկավ, եկավ, եկավ։ Համա իչի։ Սակո։ Մեր համո մեկ։ Երեսը։ Սակո, այսի դու էլ կար էրան էր։ Հետել էր։ Հետել բայն երկարը գալու, գիտեք, առաջի գնդակ։ Համո։ Կրնողը գորում է, բրավո, ուսելամ, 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 ուտի, բորություն, հավակենց ուտի, գնա, այ համով, ապով պաս, արդում զարություն, Давай, давай! Оба хит! Эволькен, здесь нравится. Карелия, Мэйк, Карелия! Артур Джан! Айна, сэй капэ! Эйски Аречун, Катальбелю, Гитаке, Гимешчина, Бундак, Кантуми, Кра! Компак! Компак! Амо! Эдиан Ура! Ты уже мэк Катальби! Ана! Крэн, Кути! Артур Джан, Сами! Шабак! Орна! Шаржум! Геннадзин! Арени! Гусари, Артур! Браво! Браво! Апрес, Эдгарджан! Երազան, ապրեք, տվեք, ապրեք, արջան, արջան, ավիտի բրտա, չլին։ Երկարակ չում այութը, պապի ճան։ Հայտեմ ու տուշադիր։ Հորպուր։ Մոտ, առանց պոր։ Հուրանի ուպ։ Ապրես երջան։ Հաներ աշխատան, լավան։ Հայտեմ ու Գորիկ դասավորին, ուտին, ուտին միկչել հետ, ուշադին թովրայա գալու։
Արտուր, Արտուր, տրես։ Դուս։ Դուս։ Հաղացողների նայելով։ Հիմա կոմպայ դու գա։ Արի արջան, արի արջան, արի։ Հայկի, սապելատան։ Արտու, այդ, այդ, բրա, բրա։ Lava, lava, tutti, Artur, panic, apres! E già li scegli, apres! E sale di cene tempo, puti paen! Ugo! Audi di denghi e carenciu! Uglia voi peci, Hanel! E drenz bravo, scegli tu cene d'arcele! Dai, un po' siamo a Oma, dai, capo, vorrei mettere in casa! Panike! Bravo! Buio! Panike! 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 Tutina, tutin to, gunde grele mi. Asuri. Vecchio meglio vai to. Chuse. Bravo tu! Volendo che da Renzo. Ben gol in capo me. Gol. Gol. Senti meglio. Derasa. Poi poi bella. Gol stato. Vabbè, vabbè, shot da. Apre, apre, sale. Bravo! Jeder sagt, Team allein! Team allein! Alle Kubanike! Kubanike! Eigentlich! Sorry, Tier! Aber mein Geld muss auch ein bisschen weiter sein! Nein! Wenn er zieht, schau sie mal bei dir in die Hand! Schau sie um dem! Hey, hey! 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 Давай, давай, давай! Апрель, Валикчан! Ради корпуса! Дуси галу! Дуси галу! Дуси галу! Арестон! Арестон! Апитян, Асину! Амай, Тусап! Арестон! Ամո Ենկարի, գնա խաղացով պայ, Արտուրի չի պլաշով դու դեմը, առակ իրենք շատ են, Արտուր գնա, գնա ութ համարի մոտ։
Դավի վանին ուշադիր։ Արտուր, Արտուր արի պատու խաղացողի արանքը։ Արտուր։ Է, լավ է, քիչ քիչ։ Այդեմ նայ։ Ուշադիր։ Բարե կոմբրա խփի։ Անդար։ Էդգար խաղացող։ Չթեքվեք, այն եք ձի։ Մեր ուշադիր։ կլես սարքան փաստերը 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 Մեկ հենց դեզ լենական։ Այսի գոնից մի չէ։ Ավակված դրամատիկ ես։ Ես դա միշտ արա։ Օյո, ապրես, ապեր, ապրես։ Ես գորած ենք ես։ Մտանք խաղի մեջ։ Գլուխը թող խաղա։ Արտուր, Արտուր։ Դեղա փոփանք, փոփանք։ Արա փոս է դա, դարուն։ Բրավո։ Եկնոր գնդակը պետք ավակեր, ապրես տուտի, ապիկյան ոտվի, ովա գերազան։ Ագարը, Արտուր, Արտուր, անում ես, պրես, պրես։ Սոլ մի արեք, ովա, սաղը տեղ են խպում, ուշադի եղ են։ Եկար կաղվեք, ապիկյան, եկար է ինչի։ Արջի էլի արա։ Մեկ ես, մեկ ես, երեզ, սակոպ, արե ճան, տար, մետակ ես, սակակ ես, բրավո, սակակ ես կոմ, երորդ եմ պաշտանություն է, ապեր ինձ նայ, մորացի քոչ տրախվա է, լավ ենք խաղում, կենտրոնացի խաղի վրա, գնդակը պայք ու լախվա, ես էմոցիաները թող, Ապա հոպ պաս,
Karsen. Zerret. Beş atın. Ahlı. Papican Ali ne? Ali Günen de. Kuti. Şadi. Ben Madrid'e. Kompak! Kompak! Hala kompak! Çek! Çek! Tuti! Gelesen! Verre! Aman onu! Baba bir güne! Araşma! Araşma! Dur! Bugün. Hadi araç hadi. Hadi araç. Hadi dur et. Ortadan. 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 Ney? Çıkayız gari. Dur dur çık orayı. Gel orası. Dur. Mehelin ne lazım? Rüzgarı çöktüğünüz basını portak diye kadar. Vegan mehelin ne lazım? Amel. Bu maçı. Mısınız tabii. Tam bir günde bir ordu sok bayi mi dur iren? Egen! Hadi tere! Hadi tere! Bu gayet komik bayi mi? Açın Ali sen duyun ne kanı? Vur seke. Kırı tutu. Kırı kırı. İki çer. Edgar, Edgar, Edgar. Afsar. İzleyin. Buga mekeme. İzleyin. Bu seke, kor seke, su benim ekeziye çizmezsin. Eto non istikak kere. Ուտես։ Ինձ ակնոցումից դուս ա գալու։ Սա կանում է Տիագանակ պաշտպանի դեմը։ Ուտես։ Ուտես։ Գալիս ա ներսես մտքում ուզում ես մեջքի հետևը։ Համո հետևը համո։ Pesta!
Edgar, Edgar, ne duruyor sıçtım, Edgar. Hugo, günaydın. Hugo, günaydın. Öte, pres, pres. Nikit Fil. Bravo. Artur. Yekar pası ne haber lan alıyor uşadı. Pası gündakıttan. Apres Edgar, apres. Abi coming car. You see me car. Baba. Ekab. Hey, hey, la bomba, agarra tu. Tutti, tutti. Nes, bomba hitemen. Hugo biçemen jente kaza. Abi gel en tutsa. En tutsa çıkıtmez. Çıkıtmez. Այնես, էլի կու բերեմ, ապիկ են, հիմա լայն, հիմա դուտ ուտի ներս, գինա, դուշի, գինա, դուշ, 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 դրի արդուր, արդուրի աման, բրավո, այ, արդուրի, դուտի բերաբրան, բեկար, Արագ Արաքում, խնայեք ձեր ժամանակը և նյարդերը։ Մենք հավատում ենք ազատությանը, որտեղ չկա ոչ մի սահմանափակում, աշխարհ, որտեղ ընտրությունը քոնն է։ Մենք վստահ ենք, որ յուրաքանչյուրին տալիս ենք հնարավորություն ընտրել իր սմարտֆոնը։ Մենք Blue-ն ենք և փոխում ենք խաղի կանոնները դեպի ընտրության ազատություն։
Radio. Ապեր, իմ թանգ աղբեր, ինչ է, ինչ է, մի հեմ վել իստեր։ Մեր ապելու ես, մեր, բստա, հեր ամո, ըտես, ըտես, արդուր ըտես, ինչ է վերջ ետը, դուտի, արդա հերում, դուտի, ոտը իտ վրա, կարպուսով խաղա, հեղա, Սարքո, Սարք, մենանից որ ասկե պարսել, դուտի ճան, հերու ենք, արիստե հետո, Սարքո ստեպը տիլին է, Սարքո, բանիկը, բանիկը, ուսանի գնդակով, արեք դրիբլինգ, տիպասը, երազես, Սսում էլ խաղան, մեջտեղը չի էլի բանը, հիշկ են։ Մորդը հիշկա ունենք ու հիշկ են։ Հանը հավակպատ! Hey! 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 Hey
Շարժում, Արտուրը։ Ավակի դուր։ Գերազան, գնա դուր։ Չանդա վստա ապրե։ Ուղղա դուր։ Ես խաղ եմ նկարում, ապը չեմ կարող։ Արեց բոլ։ Հիմա որի՞ն է։ Ապրես, դա գոլ, ապրես։
Գոր հալի դիմը, հալի դիմը, Սակո գնում ես կրելու, Հետկան դասավորվանք, Իկո, Իկո, Հետկան դու սարմիքից, Հետկան, Վերազան, Ապր մամայի զանգի, ես խաղ եմ նկարում, Արտեղ ժողով Բանի չի նասան, թող ուրիշ բարմը տասում, բանը ծոտ ենտի մենակ միարա, հետը դուս են գալի, մեջքի հետևի պասկտ է, դիկո կաղսի, դիկո, մեկ աս, մեկ լոր գնդակ, հետ չտաս, ալակ, հարկու շարժում, Հոտի, չիստա, ալակ մտացի, Ապել եթե մենք իմա չկոսայք, կյանք հոգտել են, անձյանք հոգտել են, Ալեքսենյան, լավայ, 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 հոգ, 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 հետյաս տրախովքեն, հետյաս տրախովքեն, հոգո հետյան, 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 հետյ Մեր դուշի գարձ մեր! Ավաչում!
Արտուրիկ։ Ճիշտ արի։ Արտուր, Արտուր։ Ոմայն դայ։ Անա դելո։ Բայ, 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 Բերե։ Մուսարի։ Բերեմի ցակո Արտուրը, դու բերեմի։ Ուզնեն։ Ուբեկեսնա, եթե մնաբ։ Բոբա։ Բոբա, ինքոմնա գնդակ, давай, խաղացես։ Արտուր, խորը, Արտուր, դա մի արի, մի ուզի, մեջի խաղը խորը։ Սատա, սատա։ Երազած Էդգա։ Ապրել։ Գնդակ բարի։ Այդ ունեն աշխատի։ Էդգարը, արագ մեկեր։ Ալբեր, Ալբեր։ Լավներ, Ալբեր, ապրել։ Լավներ, Ալբեր, ապրել։ Լավար։ Ալեդուր։ Իշխովը։ Հավայ, դասա բաբա։ Արեն, արեն, ներս են գնում, արեն։ Տիկո, դու պիտի գնաս, Տիկո։ Խաղացողի դեմարը։ Օվա, ծերես։ Ապրես, արեն։ Ապրես, Տիկո, նորից արեն։ Պապ։ Էլի արես նույն բանը, արես։ Խաղացի։ Լավնա, բաբ։ Ներեզեն։ Ներեզեն։ Արտուր, սակո։ Վերջ, վերջ, հանգի շատ լավ։ Արտուր։ Պաս։ Գնացինք, արեն, գնացինք ներ։ Բանյա։ Ոտին, բանիկ։ Բանիկ։ Զոնե դու դու հավաքի պաստա։ Տիկո, բարի հետ մնա։ Էդգար, Էդգար, դու մի չի չարես։ Ասեցի, դե դու թարնես։ Ատե, արեն, ատե, է, արեն։ Հենց ատե ապտիկ պոլ, ոչ տարանց պոլ։ Ատե, մեր, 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 չի ստեր, հոբա, մեր, հոբա, արին։ Հուս! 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 Հարեն վատ! Հատ հետ Արեն խորություն! Հետ Իկո մհերի տեղը! Իկո մհերի տեղը! Սանքո մնում ես ստեղ! Հարա, խպի ոտ ինտո հենի դու սրսս! Հովո, արագ։ Արագ, արագ։ Մտնես պարտապատավշի արագ ես խաղ։ Հովո։ Լացով, լավ։ Այս խաղը։ Բակո արի մեջտե, բակո։ Արտուր շարժվի։ Լավ կաշ։ Այդե խաղա։ Լավ, լավ, Էդգար ջան։ Բակո, յոթ ապա։ Հովո, մենք շարժվի։ Նորից իրա։ Այդե իրա։ Բակո խորություն տու։ Ես տերերով գուգամ է։ Արեն, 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 արեն,
Ատո, վերազան, վերազան, բանիկ դես, արեք դերացան, դես, դես, հաստելում, հոտետ մրա բողաչքը ես, դենյան, հոտետ մրա, հապելյան եզերի շատիկ, Ale, ndaka tokale kanle tsare. Gol! Ani, ani dima. Ale! Давай, бай, давай. Ale! Artuk! Ami. Давай, форма. Закон кенуме. Ale, дерс дина, ale. Давай, ale дара. Բանի կտրվի, բանի։ Ոպի։ Հե Արտուր։ Հե Արտուր։ Ոայ տղա։ Ախի չես տանի մոր խփի։ Ինչ չէ դի փոսսը։ Արա դե լավ էլ ինչ խփի այն կողքի կանգնած են ընկել է։ Գոտե տան, ու այնտեղ է կապի լավը փոստած է դուքը։ Արա տղա։ Արա դե կնելա։ Մա։ Ելա, ելա։ Ելա, գարուն։ Ելա, գարուն։ Ո՞նց է քեզ տղես այն։ Արա ներս գնա, սա սա, արա նեմ ասես։ Գիտես ինձ որտե՞ղ բոլսուցի տան։ Չեմ քեզն խորում, ես մարդը, քեզ մարդը բարում։ Արտուր շարժում ելի անել։ Եկարա քիչ ուշադի, գոր ուշադի։ Եկրորդ ինձ Արտուր դուս Արտուր դուս Արտուր գնա ասել Արտուր դուս Անգի Արելի չի տալու նայ հիմնից էս է Լավ է գորի կապրես Մեկես մեկես Միջացրու Апрес, Эльгар. Апрес, Бобан. Апрес. Артуре. Эка. Ари. Ари. Артуре. Эка. Эка. Гнатин, гнатин, бай. Гнани ца бортэ цхале тушу, мэ. Зиагалери тэгэ чэлэтэ. Ари! Да, Эльгар. Эльгар Кешер. Ништа да гоча. Гнарас, гнарас. Ара! Эльгар мобай тега. Э, Санчо! Прес! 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 Мода тега. Прес я мача. Арсо! Ларен. Артур! Шаржу мапет. Երազած։ Երազած։ Գոլի ցար։ Չի Արտուր։ Գոլը դեր մրցավա։ Եկար, եկար, եկար։ Եկար։ Իսխանալա։ Ոքլա ուշկան։ Արաջի գնդակ։ Ամ։ Արա։ Աջ։ Սակո ջան, ուր ես դրանք պիտի հավաքես։ Արաս փոր։ Ելա գավոր։ Արաս։ Դու։ Արաս։ Արաս։ Արեն, արեն։ Արի, արի։ Արտուրը։ Գագոտես։ Օտավորապես։ Արի ճաստար։ Արի գոտես։ Ո՞վ բա մնա։ Հա, ճաստար։ Փոր։ Արա։ Էսել են մեր մոտ։ Յա։ Bravo! Bravo! Bravo Kiyo! Gnade! La Anna Mae, la Mena. Bako! Gnade! Mae gelme tsaba, gnade, esmiya demare. Edgar Cheshada, bai tsere, sako ari. Ara. Na kara. Ara ksat. Kaina tsadash. Irakusen an. Բայց վստահ եղավ, ա ունենալու ես փոքրիկ։ Լավ, որ հոգնում ես, ասում ես, թիմին թաշում գոլից ապելես։ Ոբա, խորնացի խաղալը։ Բայց հոգտեք չկա։ Մեկ մեր։
Գոնա, գոնա, անար։ Բաբա, յաբել եք ու մենք։ Իկեն, իկոմիտ։ Բաբա, յաբել սար։ Ինչ ամնի։ Աս։ Hasarak!
Հիկո հետևեր։ Չաթու արա։ Արա ի՞նչ են գալու այդտեղը։ Փակու դարենք, դարենը։ Լա, լա։ Դարեք։ Ոչ, չեմ կարան դեզա, չնել չէ։ Գնա, գնա։ Արա օրենջը նորը։ Հալակ Հավում ես մեջտեղը, մեջ կետը հիպասը հիպասը, հնդունացը հողծում ենք մեջտեղը, ասը համիք, ինչը, դու էլ արի, դու էլ ես մտքում, ուտին էլ ընդեից է էլ, Արեք հավաքված ամենի։ Կոտանը։ Կոտանը։ Կոտանը արի գուգա։ Արտուրի քորը։ Արա նարեկ ջան։ Տանկե, տանկե արա։ Արտուր, իզնայ։ Իզնայ։ Հիմա ինչ մնացել է, դիհատ։ Էս բաթը դիտե, սարտ դե։ Համո։ Նարեկ գնան դե, գնդա։ Համո, արա։ Արա արա։ Սարտեղը։ Դուք չիտեգե։ Կա։ Նարեկ։ Նարեկ։ Hey, what? Hey, pass me, hey!
This is Jack. He doesn't like running, but he has two. Aragaraku. Delivery of car spare parts and accessories to any part of Yerevan, only in a few minutes. We are cooperating with more than 100 stores. We will find and deliver everything your car needs, very quickly and at the most affordable price. Aragaraku. Save your time and nerves. Մենք հավատում ենք ազատությանը, որտեղ չկա ոչ մի սահմանափակում, աշխարհ, որտեղ ընտրությունը քոնն է։ Մենք վստահ ենք, որ յուրաքանչյուրին տալիս ենք հնարավորություն ընտրել իր սմարթֆոնը։ Մենք Blue-ն ենք և փոխում ենք խաղի կանոնները դեպի ընտրության ազատություն։